Աշխատաշուկայի պահանջարկ, թե նախասիրություն։ 2019 թվականին դպրոցներում շրջանավարտների թիվը գերազանցել է նախորդ տարվա ցուցանիշը մի քանի անգամ։ Սա էլ իր հերթին հանգեցրել է բուհերում դիմորդների թվի աճի։ Մասնագիտության ընտրության հարցում, սակայն, փոփոխությունները զգալի չեն։ Շիրակի մայր բուհում առկա 31 մասնագիտություններից 3-ը դիմորդ չի ունեցել։ Ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը մտահոգ է, ֆիզիկաբաժինը մի քանի տարի շարունակ այս ցանկում է։ Միջմշակութային հաղորդակցում ֆրանսերեն, հայերեն և գերմաներեն հայերեն բաժինները ևս դիմորդ չեն ունեցել։ Մտահոգի չեմ մնում բոլոր դեպքերում, բնագիտամաթեմատիկական ուղղությունները բակալավրիատում, մագիստրատուրայում, եւ ասեմ, որ այդ միայն մեր բուհով չի պայմանավորված, Շիրակի պետական համալսարանում այդ դուրս խնդրեմ ամբողջ Հայաստանի Հանրապետությունում, եւ ինձ թվում է, որ եւ կառավարության մակարդակով, եւ մեր բուհերի մակարդակով ամեն ինչ պիտի արվի այդ բացը շտկելու համար։ Մնացած 28 բաժին ընդունվել է 278 դիմորդ, այս ցուցանիշին չի զիջում նաև մագիստրատուրա ընդունված անձանց թիվը, որը ևս գոհացնող է։ Մի քանի օր առաջ ենք ավարտել մագիստրատուրա ընդունելությունը, 215 դիմորդ, որոշ 210-ից 215, որովհետև այդ թիվը փոփոխական է։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղում ևս պատկերը նախորդ տարվա համեմատ այլ է։ 3 անգամ աճել է բուհ դիմողների թիվը, իսկ ընդունվողները 56-ն են, որոնք սովորում են ֆինանսներ և կառավարում բաժիններում։ Բուհի հաշվապահական հաշվառում բաժինն այս պահին առաջին կուրսեցի չունի, նույն մասնագիտությամբ, սակայն ընդունվողներ եղել են մագիստրատուրայում։ Քանի որ հաշվապահական հաշվառման ուսանողների թվականը չի համապատասխանել մայր բուհի գիտխորհրդի որոշման կարգին, թվականակը փոքր եղել, իրենց ցանկությամբ իրանք տեղափոխվել են, ուսանողները տեղափոխվել են ֆինանսներ և կառավարում բաժիններ։ Ընդունվել են այսօր 46-ը, առկա մագիստրատուրայի մասին է խոսքը, 3 մասնագիտությունների գծով, հաշվապահական հաշվառում, ֆինանսներ բանկային գործ և կառավարում, գործարար կառավարում։ Մասնագետների խոսքով տնտեսագիտության նկատմամբ դիմորդների հետաքրքրվածությունը կտրուկ մեծացել է, սա ակնհայտ է նաև Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Գյումրու մասնաճյուղում։ Նախորդ տարվա 4 բաժնին գումարվել է վերաբացված ևս 4 բաժին, որոնց շարքում է տնտեսագիտությունը, սա բնականաբար կապված է բուհի դիմորդների թվի աճի հետ։ Խոսքը գնում է շուրջ 100, շուրջ 90 դիմորդների մասին առկա համակարգում։ Ինչ վերաբերում է պաշտպանությանը, հիմնական խոսքը շարունակում է մնալ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին վերաբերող մասնագիտություններով։ Դա տեղեկատվական տեխնոլոգիաներ, ինֆորմատիկա, կիրառական մաթեմատիկա, կիսահաղորդների ֆիզիկա և միկրոէլեկտրոնիկա, և թերևս բարելավել է ցուցանիշները նաև տնտեսագիտություն մասնագիտություն։ Հիշեցնենք նաև, որ դիմորդների թվի այս տարվա ցուցանիշը վերջնական չէ, քանի որ բուհերում դեռևս շարունակվում է ընդունելությունը հերակա բաժինների համար, և այն կշարունակվի մինչև սեպտեմբերի 25-ը։ Տիգրանուհի Գուրգինյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։